Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիս։ Սեներ, այսպեսով թարցալ գահանտիվին գիրարու, ես միան ժամանակ աստեղ վեսբուկի վրա նյութը բիդի կրեմ, թե ինչի մամար է այսօր և գենտացրեմ, որ թուգա կիչ մա այսօր դարոյնակ նյութ մտվի ծեզի համար, կանզի մենք հայերը ճանցված ենք, որ այդպեսին չենք, իհարկե, նախքան նյութին անցնելս, ծեզի բարձրապես կուզեմ հիշեցնել, որ գիշեք ամիսներ առաջ ազնավուրի է, որ համերգի եկած էր այստեղ և Նեդերլենդերը ասանք փորձած էր ավելի մակուր հայերենով PR-ի PAM-ը ընել, որ դոմսեր վաճարվեր և ասիմ, որ Հոլիվուդի աստղերու վրա պիտի տրվեր և այդ ժամանակ ես ծեզի ասեցի, որ ժողովուրդ մինչև այն էր, որ հստակ չլեր այդ խոսքը, այդ կազմակերպությունը, որ կգադարի Հոլիվուդ Walk of Fame-ի խնդիրը, ուրեմն ավելոտ մակուր այնոր գսեն premature հասկացողություն էր, ուրեմն նոր այս շապտվա, անցած շապտվա վեճավորության, Hollywood Chamber of Commerce-ը, որ հեղինակությունը ունի Hollywood Walk of Fame-ի այդ կազմակերպության վրան իրենց գործերը, հայտարարեցին, որ թուղթերը ներկայացված է և որոշեցին, որ աստղերը մեկը Շարլ Ազնավուրի պիտելա։ Ուրեմն բայձարը և ես իրայոտ գրի վրած էինք, բայձարը խնդրես, որ իմ էր ներողություն խնդրեմ, քանի որ անժամանակսի, որ սխալ են և հիմակ նայցեք արդեն 6 ամիս հետո եղավ։ Ուրեմն ներողություն բայձար, բայց հարցը կմնա հայց, ադիգա մակուր հայերենով premature հայտարարություն էր, որ պետքություն չուներ, հիմակ աստեգը հայտարարեինք, բայց անցած էր լա բոլորին։ Սեներ, այսօրվա իմ նյութս այս է, երեք Հայաստան համահայկական հիմնադրամի թելեթոններ Գյումրի և Վանաձորի անդունիներու կամ անդունիներու համար տրամահավաքել և ինձ համար բարձրապես քիչ մը զարմանք էր, որ սրբազանները մեկը ներս մտավ և ես իրեն թիմեցի իբր սրբազան հայր, երեսը մի կողմ թարցուց, որ կարծես ես այդտեղ չէի, քանի որ վերջը վերջո այս գադակերգությունը, որ գնեմ, որ պարտամ եկեղեցվող գադակերգությունը, կարծեք մեծ մեղմը կործեր եմ։ Իհարկե, մի սրբազանը այդչափ բան չէր, գադակով իր հետ խոսեցանք։ Հարցումս ասիկա է, սերներ, ձեզ մեկ, քանի դոգոսնի դուք ձեզի այս քրիստոնյա հավատքի հետևորդներն եք կատարում, և ձեզ մեկ, քանի հոգի չեն։ Եվ արդեն այսօր կհայտարարեմ, եթե այդ տեսակի պիտ վարվիկ ինձ հետ, որ մանավանդ Ամերիկայի Միացյալ Նահանգներու առաջին օրենքներից amendments կսեն, չէ, ուրեմն առաջինը որ գա թիվ մեկը freedom of speech, religious rights եւ այլն եւ այլն է, այսինքն ես իրավունք ունիմ, որ չհավատամ քո գրոնքիդ, ինչպես որ դու իրավունք ունիս հավատաս քո գրոնքիդ, բայց ադիգա չի ներկայացնել ինձ եւ քեզի իբր թշնամիներ, գիտեք գաթոյգե եկեղեցվող փոփը աս վերջինը, որ գրեթե մեջ են ամենամաքուրն է, ասում է ավելի լավ է մարդը անհավատ լա, քան թե գեղձավոր հավատացյալները լան։ Եվ այսօրվա հարցումս թե Facebook-ի վրա և թե ձեզի այն է, որ հայկականություն հասկացողությունը արդյոք պետք է գրոնքե դուրս լա կամ ոչ։ Ես արդեն կհայտարարեմ, նոր գազմագերբությունը հայկական կգոչվի Armenianism, այսինքն ինչպես որ անգլերենով գսեն Armenian atheist, այսինքն անունք, որ թիսիսի չեն հավատար, այսինքն մեկ հոգի աստուծո գոյությունը չեն հավատար։ Խնդրեմ, նայցեք, ձեր գեղձավորությունները գախյալ եք ասինչ մշակութային միությունից, ասինչ կազմակերպությունից, ասինչ քահանան գտնած ես մեն եղվել, նորեն թժող պիտի վտակ, եթե ադանք մտածեք, բայց եթե անգեղձորեն ասեք, որ դուք չեք հավատար և շատերը չեք հավատար, ես շատ լավ գիտեմ, ես մարդիկ գիտեմ, որ կա այդ սրբազաններուն կողքը գեցած հայոյում են իրենց, բայց նրանք ավելի դարբեր չափանիշի մեջ են, քան թե Ստեփան Պարտամյանը, Ստեփան Պարտամյանը այդպես չի հայում, այլ գադագ է անում այդ հասկացողության, որ մենք հայերս այսօր մոլորված այս հավատքի հասկացողության մեջը
նա դեսա աստվածփամ մի Հիսուս ինձի, որ արդեն այսօր քանի որ երեք շատ հոգնեցա, այսօրը մարզանքի որ քացի, գիտեք 27-ի օր է, մորցա որ հերախոսը հոս փոխանցեմ, որ դուք կարողանաք զանգահարել եւ ցեր գարձիկը հայտնել։ Ավասի քիմակ այդ մեկն աստուծո գամքով եղավ, օներություն, iPhone-ի գամքով եղավ սիներ եւ ավասի դերթանք այստեղ արդեն մարդիկ սկսած են, աղջիկս է գտի դեգորինցի, աղջիկս տուն աստուծո գավադաս կամ չես հավատար, հոստեր քրե կամ ցեզ մեջ շատերը գտնակ քրել, որ հավատում եք կամ չեք հավատում։ Եվ վերջաուչան հասկանանք, զանգարեցեք, ասե, նայեցե երկան փառախոսակցություն չեմ ուզել, ես հավատում եմ, քանի որ ինձի թիմացս ելավ, իջավ, հանեց, յալլա, ասենք, փամը ասենք, օրինակ յամար, գիտեք, արաբերենով յալլան նույն իմաստ ունի, ինչպես հայերենով ով աստված, բայց մենք սիրում ենք այդ յալլա փարը կորզածելու։ Ուրեմն սեներ, ես անհավատ մարդ եմ, ես գոյություն չունի ինձ համար աստված հասկացողությունը, բայց չեմ կարծե, որ ինձ մի ավելի հայկականության եւ այս աստքին նվիրված մարդ կա, բայց արդյոք մեղք եմ կործելու եւ որ ասեմ, որ չէ, իմ աստքս դգար աստք է, քանի որ Երուսաղեմի մեջ մի ավանակներու խումբ մգա, որ ստեղծեցին այս քաղաքապարախոսությունը, միջազգային քաղաքապարախոսությունը նույն համայնավարության հասկացողության մեջ եւ սկսան բարդացնել մեր աստքի վրա։ Երկար փառակ չի խոսինք, ես իրավունքն եմ եկա փառակ։ Իմի չարց ես եսեմ։ Հունիս, հուլիս 28-ին, ես միշտ ասում հունիս եւ հուլիս իրարու գխառնեմ, քանի որ աստված ունի, աստված ունի նայն է գմնայի քիննալ, որ մեկն է։ Հունիսը սկիզբն է, հուլիսը երկրորդն է։ Հուլիս 28-ին այդ գադագերկությունը, որ կգադարեմ, քրիստոնյա հավատքի, որ այս ասքին աբուշի դեղ դրած է, եւ ասքը ամբողջությամբ ասեմ, ույսիեմ ես քեզի յալլա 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 ասում եք, նույն գադագը դիտանեմ, բայց իմ ճակատս ավելի բաց է, ինչպես որ Հրոմի բաբա ասում է, ավելի լավ է Ստեփան Փարթամյան լալ անհավատ, քան թե մեր ասքի մեծամասնությունը, որ գեղձավոր հավատացյալներ են։ Ձեր գարձիկը։ Փարի լույս, ձեր գարձիկը։ Բարո Ստեփան, Արմեննա։ Բարև Արմեն Ֆրեզնոյան, ինչպես ես։ Լավ, լավ։ Ուրեմն այսօրվա հարցին, հավատում ենք թե ոչ։ Հավատքը լավ անգլերեն ասում է, ամեն մարդ ազատ է փորձելու իր հավատքը։ Այդ մեծ խոր իմաստ կա այդ բառերի մեջ։ Փորձելուց հետո արդեն նոր պետք է հասկանաս, հավատա՞ս թե չհավատա՞ս։ Փորձում ես, Հիսուսը քեզ օգնի, տեսնում ես չի օգնում, բժիշկն է քեզ օգնում։ Շատ լավ, փորձեցիր անցանք առաջ։ Փորձեցիր, ավտոյի մեջ Հիսուսի խաչը կախեցիր, Հիսուսը պետք է փրկի քեզ, չի փրկում։ Աքսիդան, ինշուրանս եւ այլն եւ այլն։ Այսինքն ամեն մարդ ազատ է փորձելու կրոնքը։ Բայց երբ որ կրոնքը չի աշխատում որոշ մարդկանց համար կամ միգուցե բոլորի համար, դա արդեն երբ որ ստիպողական են դարձնում, որ չէ պետք է հավատաս, դա արդեն ուրիշ բան է։ Այսինքն նայեցեք, ես չեմ փորձած կրոնքը, ես բարձրապես իմ գիտակցությունս ինձ ասում է, որ սդախուսությամբ կակադնագետն է այդ բոլորը, որ ամփոփքու կարողությունը մեկ կոմբի տնես, քո ասկի կարողությունը մեկ կոմբի տնես, եւ իդի հանցնես անդեսանելի, ան անհասկանալի այն շոշափերի, գիտեմ, արաքյալները մեկն ասա, ինչ որ չի տպնամ վերքիդ, ես չեմ գնա արքեզի հետեւի։ Դա արդեն դա համար երևի յան կոչում են հոգեկան դրանք, այսինքն դու հոգով հավատում ես, այսինքն դու աչքերը թաքում ես եւ լավ լավ բաներ ես երազում, եւ այդ լավ երազելով քեզի հազնվում ես, ասում ես ես աղոթել եմ, լավ կլինի վերջը ու դրանով ապրում ես։ Բայց դանով հարցը չի լուծվում։ Մարդիկ հաստ ամեն մոմը բառում, փառաբանում են, այդ նույն մոմով յաստունը վառվում է։ Իսկ արդյոք կարելի է արդեն չափը սահմանը ասած ասքի դքիդության իր հավատքի առումով ստեղծել հզոր ասկմը, ստեղծել այդ հավաքականը, որտեղ ասում են մենք աստված չունինք, մենք ունինք երկիր Հայաստան, մենք ունինք փանակ եւ աստված գոյություն չունի, այլ քան նույն աստվածը Ադրբեջանին է օգնում է եւ Իսրայելին է օգնում է, որ ստեղծագործեն եւ գրագեն եւ սփաննեն մեր հայ զինվորը։ Արդյոք պետք է այդ օրը հասնի, որ հայը անդրադառնա, որ մի հատ իր ուժով է։ Ստեփան ջան, մեր լեզուն ասում է այս է տված, այսինքն դու չես կարա ասես այս
այս մեկը մեզ է ամեն, եթե դու դարձնես մի հոգու վրա, այդ մի հոգին չի կար, այսինք ասում ես Հիսուսնա կամ Եսուսի մովա, Պետրոսնա, Աստված, եվ ինքը ես ինտա չի կարա տա, այս է տված ամեն ինչա, այս է տված, մենք դամար մեր լեզուն խորնա, ամենքը այս է տված, միջև որ մարդը ուսումնասիրում, հասկանում այս տվյալ տվածը, ու օգտագործում են իրենց կյանքում լավ բաների համար, թե վատ բաների համար։ Եվ, շնորհակալություն Արմեն, շնորհակալություն։ Մարդիկ ինչ-որ որ ուզում են, երկրագունդ պատրաստած տալու, մարդը հետևում են երկրագունդի, երկրագունդից է սովորում ամեն ինչ, իր կենցաղը, իր կյանքը բարելավելու։ Իսկ շատեր կան ասում են, որ ինչ որ Աստված չի դալիս, Սատանան է դալիս, որ Աստուծո թեմ ելես։ Օրինակ հիմա շատ ավանակներ կան, կգարձեմ, որ ես Սատան։ Այդ բառն էլ պետք է ուշադիր հայերեն հասկանա։ Սատանա, այսինքն ինչ որ վատն է եղել, ասեն Սատավեցնա, Սատանա։ Սատավեցնա։ Բայց եկեք չմոռանանք, մենք հայերով չենք ասում Սատանան չանի պապաս մեռնի, Սատանան չանի մամաս մեռնի, մենք ասում ենք Աստված չանի մամաս մեռնի, Աստված չանի պատերազմ մեռնի, Աստված չանի երեխես մեռնի, Աստված չանի ակցիդան ունենամ, Աստված չանի, այսինքն եթե Աստված բոլոր վատ բաները անում է, ոնց կարա ինքը լավ է եղել։ Մենք մեր հայերեն լեզու, որ խոսում ենք, ընդհանրապես տրամաբանորեն քիչ ենք խոսում, չենք էլ հասկանում ինչ ասած։ Եվ հիմնական ադե պատճառը, որ այսօր Հայաստանեն մինչև Սպիրկի տարածքին հայը գործընծնում է իր հայերեն լեզվի դվյալները, որ այս դեբիլությունը շարնակվի, քան եթե անդրադառնանք հայերս մեր հայերեն լեզվի փանալիներուն, արդեն առաջին մեկ հերկումը գրելա, որ այս որ դված է, որ Հիսուսը, Մարիամը, Հոսեփը, Հիսուսի մամային միս զավակները գապ չունի մեր ասկիններ։ Շնորհակալություն։ Դրանք պարզապես հին պատմություններ են, ընդհանրապես պետք է վերցնել Սուրբ Գիրքը, կարդալ, ուսումնասիրել, դրա հետ ուրիշ գրքեր էլ կարդալ, պատմական, ու հասկանալ, թե դրա ինչ պատմությունների հիման վրա է գրված, ինչի համար է դրան գրված։ Շնորհակալություն Արմեն, շնորհակալություն, ուրիշ զանգեր եկան, բայց Աստված այս տվածը ծանոթում է ուզում հիմա կերտա։ Շնորհակալություն Արմեն։ Շնորհակալություն, Փարի Լույս։ Սեներ, արևտրական ծանոթություններ, եւ իհարկե, եւ որ ես օրհնում եի ծանոթությունները, նույն այդ կադագն է, որ հայկական եկեղեցիները, լուսավորչական, փողոքական, գաթողիկ, եղբայրություն, Գյանքի լույսը, Գյանքի խավար, այս ամեն աբուշություններու, այդ նույն Աստուծո խոսքով, որ տրամ աշխատի մարդիկ, բայց ասած ընկեր ունի ասեմ, մայրը թաղածը Փամբա չի դարգոր, յաո, ալա, յալա, արևտրական ծանոթություններ, Փարի Լույս։ Արե իսը վարը, արա, ես են մարդը չէ, որ հայերին ասում է աբուշ են։ Օրնեցեք դրեն Ստեպան մեզի, օրնեցեք, օրնեցեք։ Ես գնալու եմ հուլիսի 28-ին, երևյան ժամ 8-ին, Բարձել գալերի թիատրի մեջ Փարթամ եկեղեցվո ներկայացման։ Ավտովթարի դեպքում պետք է դիմել ճիշտ բժշկի օգնությանը, որպեսզի կարողանաք ազատվել ձեր վզի, մեջքի, ուսերի, ծնկների ցավերից, ինչպես նաև գլխացավերից։ Դիմեք ավելի քան 10 տարի փորձառություն ունեցող հայ համայնքում սիրված եւ հարգված բժշկուհի Մարինե Փափազյանին։ Դիմելով Մարինե Փափազյանին դուք կստանաք գերազանց բուժում։ Զանգարեք 818-779-7877։ Վարդան Ղրմեզյանը ունի 35 տարուց ավելի փորձառություն եւ ընկերության գործունեությունը ընդգրկում է Social Security SSI Medical Medicare խնամակալի աշխատանքի ընթացքում առաջացած մնայուն վնասվածքների փոխհատուցման ծառայությունների, ինչպես նաեւ դիմումների վերանայման եւ դատական լսումների միջնորդություններ։ Ընկերությունը առաջարկում է քափի ծրագրեր, նպաստներ եւ թոշակի օժանդակություն։ Քաղաքացիությունը պարտադիր չէ։ Մանրամասների համար զանգահարեք 818-957-2272 հեռախոսահամարով։ Արե իսը վարը, արա, ես են մարդը չէ, որ հայերին ասում է աբուշ են։ Օրնեցեք դրեն Ստեպան մեզի, օրնեցեք, օրնեցեք։ Ես գնալու եմ
հուլիսի 28-ին, երևյան ժամ 8-ին, Բարձել գալերի թատրի մեջ Պարթան եկեղեցվո ներկայացմանը։ Սենել մի մորնակ ուրեմն ացերնարգի դոմսերը itsmyseat.com/partam երտակ կնակ աբավովել, առաջին 4 շարքը $40 է, ատկի հետու $30 է, պես ես եսեմ, ես խտրականություն տնող մարդ եմ, այդ $30-ների վրա շատ մեծ խաղ պիտ խաղամ, իհարկե հոգևոր մեր Պարթամի եկեղեցու ամենամեծ հոգևորը Ահավասիկ իվ նգարը կտեսնեք, ահա, Սենել, սա իմ իրավունքն է, որ կադակ անեմ, քանի որ հայաստանյաց արաքելական եկեղեցվո, փոխկական եկեղեցին, գաթոյկե եկեղեցին, հայկական հասկացության մեջը արդեն ինքնին իրարու խապելու իրավիճակ է։ Եվ քանի որ Սրբազանը երեկ ինձ հետ չխոսեցավ, ես իմ իսկ կոնտարծուց, ես արդեն ազատ եմ։ Մինչ հիմա քարքում էի, այսչափ ծայրահեղությունների չի երթարգոր, բայց ուրեմն July 28 Պարթամ գադագերկությունը եկեղեցվո վրա է, իսկ հաջորդ ամսվա Պարթամ գադագերկությունը գնա գուսակցությունների վրա ալա կամ գնա հայկական թբրոցների վրա ալա։ Աբայեցեք դեմ սոկները կամ գնա գվաղը զանգարել 818-244-2468 համարին, վեչեչո ծերտրամո բիտ ճամպորտեմ, ուրգ եվ տամգոր այդ պոլոր երգիվները, որ հայկականները բիտ վավերակրեմ, որ ծեր ձորերը ունենան պաստերը, Եվ որ այդ բոլորը գոյություն չունենան։ Ուրեմն Սենել, հոս Էդմոնդը գա, որ մի բան գսե, There is a God and I'm a firm believer in God. Իր իրավունքն է։ But we all have our own opinions. Does this not make me not want to watch the show or hate him? That's what's great about this country. We all have our own opinions. Ավասիկ շատ հետաքրական եւ քերեցիկ ծեւով Էդմոնը ներկայացած է։ Ինքը հավատացյալ է, ես հավատացյալ չեմ, բայց կարող ենք իրարու հետ զրուցել։ Նույնիսկ եթե ես գադագ եմ անում, ինչպես որ ինքը գադագ է անում ուրիշների վրա, ես հակադան։ Անստինք ցեզի բավական աշխուժ եք այսօր եւ սկսենք նայենք։ Չեղավ աս մեկը։ Փարի Լուիս Սերգարդիկը։ Ես լավ եմ, դուք ինչպես եք։ Հայ համաշխարհային, ես ալ չեմ բավարար, ոչ Աստված, ոչ Քրիստոս, ուսուսը, մուսուսը, ոչ մի բառ, բառ փաներել, Ստեփան, հնարավոր է մարդկանց ուրախ գալեցնել, մարդկան ապուշվես, դերներ ա քետ կերդերների, քետ կսեն ես ապերդերների, թորնիկս եւ պորտերներ դեստա, դսը սադանաներ ու եղավ դսը, գողնած սադանաներ։ Ականի սև հակած են, քանի որ այդ ժամանակ շատ լուսավոր էին իրենք, աստված հոգինին լուսավոր է բոլորնին, ադրամաս ծև գաղակնեին, որ լույսը շատ պանչելա։ Ուրեմն թուն հավատացյալ չես, շնորհակալություն, բարի լույս։ Եվ Հայաստան, նայե, եւ Հայաստան, երբ որ դերդեր դեսնա շոֆերը, ճանապարհը փոխեր, որով դերդեր դամ ծև գադում նույնն էր։ Եղավ, շնորհակալություն, Սենել, այս մարդը իրավունք ունի այդ գադագներու չէ, եւ ոչ ոք իրավունք ունի իրենուսելու, որ չես կնար այդ գադագներ, քանի որ մենք սրբություն ունենք։ Ինչ է սրբությունը այսօր հայկական եկեղեցիներու։ Տեսնում ենք միասերականություններով լեցուն, տեսնում ենք քողավազագությամբ լեցուն, տեսնում ենք, որ մեզ արուստի քով գնան, ըստրուգ են տարնում մեր քահանաները, ինչու աղքատին քով չեն գնար մեր քահանաները։ Եվ սա աստում է այդ ազնիվ մարդուն, որ քահանա է ուծված, որ ուզում է իր հավատքով իր քորզը գադարել, բայց այդքան որ սդերգան մատ քիչ ով որ հավատացյալ է, քանի գա 1-2 օկի գա ես կճանչնամ, բայց մնացածները ինձ մի ավելի շատ մեղքեր կործած են սիրեիներ, եթե հաշիվ գա որ մեղք գոյություն ունի աշխարի վրա։ Փարի Լուիս Սերգարդիկը, հավատացյալ եք կամ ոչ։ Ստեփան, ինչպես ես։ Ես լավ եմ, դու ինչպես ես։ Լավ, լավ։ Ստեփան, կրոնը ոչ մի կապ չունի ազգության հետ։ Անգասկաց։ Ազգությունը որոշում է culture-ը, կուլտուրան։ Այո։ Նայ օրինակ արաբների քեսը քրիստոնյա են, քեսը մուսուլման են, բայց արաբ են, արաբ են, բայց մենք հայերս պետք է միշտ քրիստոնյա ալանք։ Չէ, պարտադիր չի։ Հիմա ինքը հավատացյալ է, թե հավատացյալ չի, ինքը հայ է, ըստեղ հարցը
երկու ձևի հավատացյալ կա, կա քույր հավատացյալ, կա գիտակից հավատացյալ, որնակ պարոս Սևակը ասում էր վախեցիր քույր հավատացյալին, քույր հավատացյալը վտանգավոր է, բայց կան գիտակից հավատացյալներ եւ մեր քրիստոսեան մեջ ինչպես անցած անգամ ասի շատ լավ բարոյախոսական բաներ կա մեր բոլոր խորանների վերևում գրած։ Բուդդիստներն ա ունին, իսլամներն ա ունին, հրեաներն ա ունին, հինդուներն ա ունին, մենք անհավատներս ա ունինք շատ լավ խոսքեր։ Այո, մեր եկեղեցիների խորանների վրա գրում ա սիրեցեք իրար այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի, դա ամենամեծ խորհուրդն ա քրիստոնեության։ Ես ուշադրություն եմ դարձրել երկու ձևի հավատացյալները շատ մեծ տարբերություն ունեն, ու եթե վերցնենք աշխարի վրա, ավելի շատ հավատացյալ կա, քան անհավատացյալ։ Համաձայն չեմ։ Բանով վերցնենք։ Համաձայն չեմ։ Այդպես եմ կարծում։ Այսինքն, ներողություն, ներողություն, հավատացյալ կա դարբեր հավատքներուն։ Չէ, չէ։ Քրիստոնյա հավատքի երկու տեսակ կա՝ քույր հավատացյալ եւ գիտակից հավատացյալ։ Այո։ Հիմա ես որ հավատում եմ, որ չի հավատամ։ Չէ, չէ, քույր հավատացյալը բավական վտանգավոր է, բավական տգետ է, բայց գիտակից հավատացյալը այդպես չի։ Օրինակ մեր պատմության մեջ Վարդանանց պատերազմի ժամանակ Ղևոնդ երեցը թուրը ձեռքին կրվում էր առաջի շարքերում, նա եկեղեցական էր։ Եթե հիշում ես պատմությունը, այո, այո, բայց ինքնակիդեր որ Աստված գոյություն չուներ։ Հարցը գիտես թե ինչ ա, քո ասածների 80%-ը ճիշտ է, ես քեզ համաձայն եմ, բայց մի հարց կա, մի քիչ կոպտություն կա քո ասածի մեջ, պայքարի այդ ձևի մեջ։ Ուրեմն միս տեսակը ունենք։ Մի քիչ կա հումոր, կա սատիրա։ Այո։ Քոնը մի քիչ սատիրա է, եթե այդ պայքարի ձևը մի քիչ փափկացնես, ավելի լավ հաջողություն կունենաս։ Այո, զանգում են քեզ, հայոյում են, ես լսել եմ։ Այո։ Դա մեծ անշնորհքություն է, որտեվ էսի ոչ մի այստե Եվրոպա բանել են նայում։ TV-ով թույլ են տալի իրանց մայր հայոյի հետ կամ մի բան, դա շատ մեծ է։ Գիտեք ինչ, նայեցեք, անշնորհքությունների օրերը անցան, ուզադի չափ հայոյի է, քանի որ նայեցեք, հավատացյալը, այդքան որ դքեդ է միտքի մեջը, այդ հայոյանքի բարերը, ինչպես ինքը հավատում է բարին, ով Աստված օգնե ինձի, հավատում է ինքը, չէ՞ որ Աստված մի օգնե իրեն։ Այդ նույնն է, եւ որ մեկը մեկու մայր է հայոյում, քույրը հայոյում, եղբայրը հայոյում, նույն իմաստ ունի, բայց եւ որ տուն գանդեսես ադոնք, իմաստ չեն ունենալ։ Երբ որ հոգեբանորեն մարդ նեղության մեջ է, այո, էլ ճարչունի անկախ իրանից, նա Աստծո օգնությունն ա փնտրում։ Ադիգա զույլ դեքեդ մարդու իրավիճակն է։ Բայց բոլոր դարերում այդպես եղել Ստեփան։ Հիմա դու Բայց հիմա 21-րդ տարենք սիրելիս։ Ինչ կարող ես փոխել Ստեփան։ Շատ, նայեք, ինձ մի ավելի վատ ներ օղ ունեցող մարդ չի եղած, ներ նեղ օրեր, չէ՞։ Ես քեզ վատ մարդ չեմ համարում։ Բայց երբեք ես չեմ ասած, ով Աստված իմ այս նեղ օրերս առաջ տար։ Քանի քույրություն ունի։ Միայն ասում եմ, որ քո պայքարի ձևն ա սխալ։ Այո։ Կոպիտ մի քիչ, մի քիչ հումորով ավելի։ Նայեք, այո։ Այո։ Որտեվ շատ մարդկանց սրտին ա կպնում էդի։ Վնասչունի, լավ, ուրիշ տեղեր չեմ գտնել գոր իրենց։ Վնասչունի։ Շնորհակալություն սիրելիս։ Փարի Լուիս։ Ինչպես որ ծանոցիմի մեջ տեսնում եք, չէ՞։ Ասում է, «Արա, ով ես սա»։ Կամ «Արա, այսիկ այդ մարդը չէ, որ հայերուն ասում է Աբուշեն»։ Նույն այդ ասողը Աբուշ դառնում է, որ ասում ես օրհնեցի եւ բահբանեցի։ Վարգանական արդեն ձունգի է գալիս, օրհնե ինձ դեր Ստեփան, օրհնե ինձ։ Սա է մեր ասկի դժբախտությունը։ Մեր հույսը տրաձենք ուրիշների դարբերակներով եւ ոչ թե մեր սեփական ուժերի վրա։ Եվ ադե բաջարը, որ այսօր Հայաստան աշխարը 2 միլիոն է, սպիրկ 8 միլիոն է, եւ ոչինչ պիտի փոխվի հաջորդ 25 տարիներուն, եւ որ հայասքի քանակը միդելա 20 միլիոն, նորեն 2 միլիոնը պիտի մնա Հայաստան, 18 միլիոնը ուրիշների մեջ պիտի փնտրեն իրենց հայրենիքը, մայրենիքը, նիքը, յալլան, ով Խուդա հաֆեզը, մերսին, թենք յուները, ինչու, քանի որ առաջին մեկ օրեն խափած են ասասքին, ասելով որ թուն անկարող ես, իսկ քո կարողությունը գենթաթրվե, որ թուն պետք է ենթագա լաս,
վերը, թերևս աստված վարըն է։ Բարի լույս, ձեր կարծիքը։ Բարի լույս։ Հալո։ Այո։ Ինչպե՞ս ես։ Ես լավ, դուք ինչպե՞ս եք։ Պարոն Սեփան, մեր խնդիր կա, որ մեր բուժանդական մասը, որ եղել է այն հին ժամանակներում, մեմոսնել ես կո պարսիկների մասն այլ է, այսինքն պարսկական շրջանի ոստիկան նետնա եկել ու բանարը մեր երկիրը բանար, ուրարտական ժամանակվանից մեր աստվածապանությունն ու բանը վանկերի ներսը ընդհանուր վանկերի շուրջը լավ, մենք քարի դարի ժողովուրդ ենք, քարերը էլ է ու ոսկի ու այդպես բաներ, աներ են այն ժամանակ մեր ընդհանուր երկրի բանը, փողը, որ եկել է այդ երկիրը կառավարելու համար, այդ օրվա օլիգարխներն եղած են, այո, այդ օրվա օլիգարխները եկեղեցին եղած են, այո, ինչպես որ այսօրվա օլիգարխները կան, եկեղեցին չէ, նախ կան եկեղեցին, եկեղեցին, որ եկել է, եկել են ժողովրդից են փող հավաքել, փոխարեն իրանք այդ փողերն ու բաները հավաքեն ու բերեն մեջտեղ, տան պետությունին, հիմա ինձ ենք տաքս տալին, 10-րդը, հետո որ ջուրտները 3000 տարի է, որ եկել են, մենք այսօր բան են չարե, մատ մեզ կար են չարե Խարբերդի ներսը 4000 տարվա, ուրարտացիների ժամանակվա, այսինքն ուզեցրեն իրանց պատմիչոնը կողպեն մեզի դրախտավայրը սարկեն իրանց դրախտավայրը։ Եվ շնորհակալություն։ Ես մտածում եմ, որ այդ քրիստոնեությունը ամենը ժողովրդի փողի բանով, այդ ղևոն գերեզ ու պելանտան, որ եկել են, ինչ գործն արե։ Ես կարծում եմ, սկի կռիվ էլ չի էլի այդ ժամանակ։ Եղավ, շնորհակալություն սիրելիս։ Բարի լույս։ Պարսկական պատմության մեջ այդ բանը չկա, այդ կռիվը չկա։ Այո, քանի որ կարևոր գրիվ չէր։ Շնորհակալություն։ Բարի լույս։ Միան թե մեզի համար կարևոր է, քանի որ ես երեխա եղած ժամանակ ինձի սորվեցրեցիք։ Կաչեմ ես, Հայաստան ազատող, Կաչվարդանի թորն եմ ես։ Նախ Հայաստանը չազատեց, իսկ հետո առասպելները։ Հարցում ունիմ ձեզ իսեներ, վայնի եկեղեցին քանդեցիք, նորն եք կառուցելու, արդյոք Աստված պիտի դարբերը լա նոր եկեղեցիի մեջը։ Եվ վստահ եմ, որ այսօր ոչ մեկ շինարարության մեջը 6-7 միլիոն դոլար, եթե ոչ ավելի, պիտի ծախսվի։ Ասաց ցեզի, Հայաստանի անդունիներուն օգնեիք, իբր եկեղեցի, քանի որ ձեր բարդագանչությունն արի կգադարել, ավելա վեր եւ դախտագե եկեղեցիի մեջը ձեր բաշտամունքը կգադարեիք, քան թե որ քանդեցիք այդ օրհնված բադերը եւ հիմա նորը բիտնեք, եւ հետո ամենահետաքրականը, ամենամեծ ավանագը պիտի քա, որ աս ոչխարների այծը, որ օրհնություն դա եւ այլն եւ այլն, սեներ գփավի այլևս խապեք այս ժողովուրդը, ուրեմն արդյոք կարելի է միավորվել փորոդատ մարդիկ անգերձորեն, որ հավատք չունին Աստված հասկացողության, եւ արդեն գփավի այլևս այս տրամի մսխումը մեր գղերականներու կողմեն, եւ արդեն գիտեք, չէ՞, դուն օրհնելը հարստին համար 500 դոլար է, աղքատին համար դուն օրհնել չի գա այլևս, քանի որ եկամուտ չաբահովեր։ Ինչ է դարբերությունը Սանսեթի Բորնիգին եւ այդ գղերականին, որ միան թե տրամո պիտի գադարի այդ իր ամեն քործը։ Նեղվեցակ, նեղված մնացեք, քանզի Աստված գուքա եւ ցեզի գլայն ցնե այդ փոլոր դվյալները, օրհնեցի եւ բահբանեցի Հայաստանցի գաթողիկոս, Լիբանանցի գաթողիկոս, եւ այդ փոլորի մեջը տրամն է Աստվածը փոլորին։ Արևտրական ծանոցումներ, Փարի Լույս։ Արա ես վարը։ Արա ես են մարդը չէ, որ հայերին ասում է ագուշեն։ Օրնեցեք դրեն Ստեփան մեզի, օրնեցեք, օրնեցեք։
Ես գնալու եմ հուլիսի 28-ին, երևյան ժամը 8-ին, Բարձել գալերի թատրի մեջ, Պարթան եկեղեցվո ներկայացմանը։ Դաղլյան իրավաբանական գրասենյակն ընդարձակելով իր գործունեությունը և տեղափոխվելով նոր հասցե, ձեզ է առաջարկում իր ծառայությունները։ Ունեցել եք անձնական վնասներ, դուք կամ ձեր հարազատը ենթարկվել եք ավտովթարի, սայթակել կամ ընկել եք ինչ-որ սեփականության տարածքում, տուժվել եք շան հարցակումից կամ կծածից, չարաշահվել են ձեր աշխատանքային իրավունքները կամ ունեք ապահովագրական հայցեր, ուրեմն մի հապաղեք, զանգահարեք անվճար և արդյունավետ խորհրդակցության համար։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Այցելեք ձեր հաճելի ժամանցի և գալի կառիտների համար։ Ուր հիանալի միջավայրում հարմարավետ սրահում Fusion խոհանոցի համադամ ուտեստների բարձրորակ սպասարկմամբ կարող եք վայելել նաև բացօթյա պատիոն կենդանի երաժշտության ներքո։ Այցելեք և համտեսեք խոհարարների հատընտիր նմուշները։ TheStageCafe.com կայքից ծանոթացեք ներկա և գալիք միջոցառումներին ու համերգային ծրագրերին։ The Stage Fusion Restaurant. Չէ, որ հայերին ասում մի ագուշ են։ Օրնեցեք, դրեն Ստեպան մեզի, օրնեցեք, օրնեցեք։ Ես գնալու եմ հուլիսի 28-ին, երևյան ժամը 8-ին, Բարձել գալերի թատրի մեջ, Պարթան եկեղեցվո ներկայացմանը։ Սեներ հունիսի 28-ին աշխարհահռչակ Ստեպան Պարթամյանը, որ ու մասին Los Angeles Times-ը շատ բաներ է գրած, եւ միակ հայն է երկրակունթի վրա, որ Los Angeles Times-ը իր մասին է գրած իբր հայ, եւ ոչ թե այդ մնացորդածը, որ գա, եւ միակ հայն է, որ երկրակունթի զանազան հայկական վայրեր այցելած է եւ գեցած է եւ վավերագրած է այդ փոլորիագիա, միս վորլզոներուն հետ չի հանդիպած, այդ օրը ցերնարկ մունի 299 օկինոս բզդիկ տալիջ մնե։ Հա, Վասիկ, կրնակ փաստել, որ դուք ուժ ունեք, որ հավատում եք իմ աս ամեն ասածներին, որ ներկա կգտնվիք եւ փողով կգտնահատեք, ոչ թե միս աֆերիստական ծևով հոգեգանով պիտի կգտնահատեք, բայց հետո երևեն մեկ հատ կգողեն մեծ գումարը գառնեն։ Եթե գուզեք, ես այդպեսի կգնամ վարվին, քանի որ ուսումնասիրած եմ այդ բոլորը։ Բայց մարդոց անգեր զորենգը մոդենամ, ուրեմն դոմսակներ արեք, $40 և $30, եգեք և զավեշտական մի երեկո անցկացնենք, ինչպես որ արդու գեսոր իրգուն մեր ասկախտ ոճախի մեջ մարդիկ հայոյում են եկեղեցով, բայց իրենց փնագարանների մեջը, ապահով իրավիճակի մեջ, որ ոչ ոք իրենց մաքուր հայրենով ասեմ, խաթրին չի տպնան։ Յալա, ասիգայա գանցնի գերտա։ Ուշադրություն ունենք, որ այսօր քիչ մասնակ արեմդահայերի այդ ավելորդ բարերն եմ օգտագործում։
որ Հայաստանցին ասեմ Աբուշեք հիմար եք, մեկ զանգարի եւ ասի, բայց ցունա օգտագործում ես, քանի որ մենք բարձրապես իրարու վիրավորելով կրնանք դեր հասնել։ Փարի լույս ցերգարձիկը։ Ալո։ Այո, Փարև։ Լսում եմ ցես, խոսեք։ Ստեփանի եք ուզում խոսել։ Ստեփանի եք խոսում, Աստված չի գա մեր մեջ, սիրելիս։ Միջնորդա չի գա։ Ես եւ դուք ուղի խոսում ենք։ Սորի, չեմ ոցան։ Ես ուզում եմ ասեմ, որ ես ասում եմ, հավատում եմ, բայց հետո եկեղեցիներն են ասում, չեմ հավատում։ Բայց Աստուծո ի՞նչն ես հավատում։ Դե ասում հավատում եմ, բայց Քրիստոնեությունն հավատում եմ։ Հիմա եթե ես քեզի ասեմ, որ Աստված քեզի ասա, որ հուլիսի 28-ին պետք է գաս Փարթամ եկեղեցու գադագերական Երևան դիտես, գուկաս։ Բալույս։ Չեմ իմանում։ Դեսալ արդեն ուրեմն Աստուծո հավատություն ես։ Քանի որ եթե Աստուծո հավատ ունի նայր, ես քեզի ասում եմ, Աստված ասում է, որ կնա, պետք է քայիր։ Բայց դերևս դեսքս աչապ համոզիտ չէ։ Եթե ասենք թե ավելի շատ քերեցիկ փող գապտնեի եւ լուրջ օրեն գնայի եւ փարապանեի Աստուծո գոյությունը եւ ասեի օկտագար եղեք Փարթամ եկեղեցու ներգայացման։ Ո՞նց ես չասես որ չեմ գա։ Արի Եգոր Այնադեն։ Եղավ։ Փարի։ Thank you։ Փարի Լուիս։ Ցերգարզիկը։ Այո։ Այո։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Ես խճճված կիսա հավատ մարդկանց մեկիչ-քիչ ժամանակ դրամադրեք, լավ կնի, որ ասա Ղևոն երեց կրվում էր ծերականներ։ Իրանք կրվում են համար, որ իրանց ընտանիքին սպանային, իրանք ունարքին չբեռնաբարեին այս ժամանակ։ Մենք այդ մարդը, որ ասում է Ղևոն երեց սպանիան գիտականի տեղա դրի, այդ ասում է երկու տեսակ հավատացյալ, կան երկու տեսակ հավատացյալը, որ ասում է, որ սենց արեք Քրիստոս, ասում է, որ ասենք լավ է մեկ բարի եղեք, Նիկոս եղեք, դա ապուշի մեկը, պետք է մարդը ծնված ժամանակ ծնվելուց հետո, որպես մարդ իրան տրվածա, որ վատություն չանի, սպանի, որ եթե պանջան, ինչ ազգուզում անի, ինչ կրոնյուզում անի։ Երկրորդ ես դուք ձեզի ոնց որ հագասեք, այդ տերտերը, որ ասեք, սրբազան չպետի ասեք, դիշան տեղ չտեղեք, ոչ թե ինքը ձեզ իգնոր անեք, պետի իգնոր անեք, այսինքն նրան չէ, բայց իմ մարդկային դվյալս այն է, որ ինքը տեխտոտա։ Չէ, իմ մարդկային դվյալս այն է, որ ես պետք է հարկեի իրեն, բայց ոչ թե ինքը երես միսկում դարձնի։ Մենք որ մարդասամար սովորում էինք, դպրոցում մեզ զարստավի դրան ստիպում էին, ասեն, դու եթե չհավատաս, կբառվես, չհավատ կլնես։ Ահա։ Հիմա այս մարդիկ վախեցած են։ Եղավ։ Մենք վախեցած չեն, ասում ես դրատերերի դերը պատի, ասում ես F-ին։ Ասում ես ասում ես դու գնա պատի։ Եղավ։ Երկ ունեն երեխեք, մեր նման արիք չեն։ Շնորհակալություն։ Ժամանակ, մենք ի՞նչ ժամանակ։ Շնորհակալություն։ Ասենք ստիպել են, վախեցել են։ Բան, դրանը հավատացել են։ Շնորհակալություն, շատ-շատ բարի լույսեր։ Բարի լույսեր։ Սեներ, հարցումս եթե թողա, արդյոք կարելի է հայերը հավաքվեն Կոկովի։ Ոչ թե ամեն հայերը, ներողություն, ես այստեղ հայ ժողովրդի միավորվելու մասին չեմ խոսիր։ Քանի հայերը ընդհանրապես վախենում են միասերականներից եւ այդ եւ որ ասում ես միավորվել, իրենք կարծում են, որ ամենա մեկ որից պիտի օգտագործեն, ադոր համար չեն միավորվում։ Բայց արդյոք կարելի է, որ ժամանակն է կամ ոչ, ինձ խնդրեմ դուք ասեք, որ հայ ասկի անհավատ հայերը, որ շատ ավելի շատ քանակ ունի եւ շատ ավելի ուժ ունին, բայց քանի որ ինքնուրույն են, կարելի է հավաքվել եւ ցայմը դալ։ Օրինակ համար Երևագայցեք 3 Հայաստանի համայնքային հիմնադրամի եւ ARTN շանթի այդ տելեթոնի ընթացքին առանց ասված ունեցող հայերը հավաքված կային եւ ասեին ահավասիկ $100,000 4 հատ բնակարան գտնականել այդ խեղճ հայ ընտանիքներուն դրամատրել։ Իհարկե, եկեղեցին թեր $1 չէ դրամատրած, բայց նոր եկեղեցի է գառուցում։ Արդյոք անհրաժեշտ էր այդ եկեղեցին գառուցել։ Քանի որ եթե ես հավատացյալ ըլլայի, ինձ համար դա պերություն չիներ եկեղեցին քեդինը
մաքուր քարե կամ դախտագե կամ խոնարին վրան ոսկի գա կամ աթամանտ կա, եթե ես հավատացյալ լայի հավատացեք, ինձ մի ավելի մաքուր հավատացյալ մարդ չեր գնալալար, եւ որ բարձրապես թուղթի դախտագի եւ այդ մարդկային բնության ամենաբարձ հարստությունը ընդունիլ իբր պարապանել աստուծո քոյությունը։ Բայց դժբախտաբար այսօր օրեոր գտեսնենք, որ եթե նյութականը քոյություն չունի, աստված քոյություն չունի, զզված ենք արդեն այդ իրավիճակից։ Ուրեմն հայեր, ովքեր չեք հավատում այս բոլորին, եկեք միավորվենք եւ նայեցեք, մենք պետքություն չունենք նախագահ, ադենաբեդ, առաջնորդ եւ այլ, ոչ թե եկեղեցի առաջնորդ, այլ այդ խմբավորման առաջնորդը։ Այլ բարձրապես մարդիկ քոքովի թողքան, մեկ քաղաքար կա, նպատակ մընդրեն եւ այդ նպատակին նյութականի, փարոյականի ամեն ձևով օգտակարան եւ անուն հանեն հայ անհավատներու ասոցիացիա կամ հայ անհավատներու ընկերակցություն։ Եվ ոչ թե վախնանք, որ մեզի այս դվածը պիտի բաջե, այլ հբարդանանք, որ մենք օգտակար գլանք հայերին։ Փարի լույսեր գարձիկը։ Ստեպան, ինձ կթողես երկրորդ անգամ երկու խոսք ասեմ։ Խնդրեմ, աստուծո կամքով եւ առանց աստուծո կամքով, քանի որ փախտը ընձայված է քեզի, կմնաս անցատարնա։ Շնորհակալ եմ։ Այդ երտասարդը, Ստեփան, այդ պարսկայի երտասարդը, որ զանգեց, ինքը որ կարծում է, ես ինձ գիտնականի տեղ եմ դրել, ինքը շատ սխալվում է։ Չէ, իրարու չենք վիրավորում։ Սովորական հայ եմ։ Եթե ինքը ուզում է իմանալ, ինչպիսի մարդու այդ գործ ունի, ես եմ, ինքը կարող ենք գալ կոնստիտուցիան զրուցել այդ մասին։ Չէ, նայեցեք, անգրագետ է։ Եկեք իրարու, նայեցեք, քրիստոնյա չենք, որ իրարու բախարագենք։ Չէ, մենք մարտարարած ենք։ Կարծի ես երբեք իմ մասի կարծիք չեմ ունեցել։ Նայեցեք, մի նեղվի։ Ես վստահ եմ, որ ես ավելի շատ կարդացած եմ, քան ինքը։ Եղավ, շնորհակալություն ընկեր։ Մի նեղվի իրադուր մասին։ Եթե ինքը վստահ է, թող գա քո ստուդիան, ես է գգամ։ Այո։ Դեմ դիմաց խոսանք, կտենանք։ Եղավ, շնորհակալություն։ Ինքը ով է, ես ով եմ։ Ես եմ միշտ։ Այո, շնորհակալություն։ Բարի լույս։ Բարի լույս։ Սեներ, մենք իրարու վիրավորելու ենք, մենք ազատ մտածելակերպի արդահայտությունն է, որ այստեղ կփորձենք։ Եվ քանի որ մեզի 1700 տարի խավարի մեջ են բահած, մենք միշտ վարյանական գիվիրավորվենք իրար մեջ։ Անցած շաբաթը, որ մորս հայոյեց, ես չի վիրավորվեցա, քանի որ այդ հայոյանքը ոչ մի դեղ չի հասնիր, կամ իմ հայոյանքս ոչ մի դեղ չի հասնիր, այլ բարձրապես այրած ծվդի մխիթարանքով իրականություն մարդու անկարողությունն է։ Եկեք այժմ անցնենք արևդրական զանացումներով, որ մի ամիջապես իդ, իմիջայլոս նայեցեք, 5-րդ անգամը դիտելա, որ Փարթամ եկեղեցվոր ծևնարգին դոմսերի համար նյութական գա չի աստեղ։ Մեկը չստացա ոչ մեկ իմել, որ մեկը դոմսակ կննեց։ Իսկ եթե ավերոտ պակաս խոսակցություններով ներգանամ, ինչպես որ գիշեք նույն անձը անգամը ասա, որ պետք է մենք բարեր օգտագործենք, աշխարհահռչակ Ամերիկայի ծովիծով անցած, ներկայացած իր զավեշտական ծրագիրներով այժմ հասավ Լոս Անջելես, որ առաջին անգամ լալով կներկայացնե հայկական լեզվով, քանի որ ինքը միշտ ներկայացած է անգլերենով եւ արդեն աշխարհահռչակ է դարձել, օներողություն ֆրանսերենով էր վերջին անգամ որ ներկայացրեցի. Je suis, tu es, il est, nous vous avons, je parle français comme les oiseaux, à cinq panneres, si, et Martig, Zaparezin, Ninzi. Arrive Dragan, Zansumner, Paris, Louis. Allez, souverain. Արա, ես այն մարդը չէ, որ հայերին ասում է ագուշեն։ Օրնեցեք դրեն Ստեպան մեզի, օրնեցեք։ Ես գնալու եմ հուլիսի 28-ին, երևյան ժամը 8-ին, Բարձել գալերի թատրի մեջ Փարթամ եկեղեցվո ներկայացմանը։
Gauchos Village, ավանդական բրազիլական steakhouse Glendale-ի կենտրոնում։ Gauchos Steakhouse-ի ճաշացանկն առանձնանում է էկզոտիկ համերի ու բույրերի անզուգական համադրությամբ։ Համեցեք եւ ճաշակեք ախորժալի նախուտեստների, թարմ աղցանների եւ տաք ճաշատեսակների բոլորովին նոր ու լրացված տեսականի։ Փորձեք Նրբահան Պիկանյան ու անմահական խորովածի այլ տեսակները եւ իհարկե չմոռանաք համտեսել ամենասիրված բրազիլական ըմպելիքը՝ Caipirinha։ Դե իսկ կրկոտ սամբայի ռիթմերն ու գեղեցկու հիպարուհիները ձեր երեկոն պարզապես անմոռանալի կդարձնեն։ Բացահայտեք բրազիլական խոհանոցի լավագույն ավանդույթները Gauchos Village-ում։ Արա էսը վարը։ Արա էսը մարդը չէ, որ հայերին ասում է ապուշեն։ Օրնեցեք դրան Ստեփան Միզի, օրնեցեք, օրնեցեք։ Ես գնալու եմ հուլիսի 28-ին, երևյան ժամը 8-ին, Բարձել գալերի թատրի մեջ, Պարտամ եկեղեցվո ներկայացմանը։ Գամաց կամաց սավ իր ավարդին, եկեք ոչ թե նյութը փոխենք, այլ գուզեմ իմանալ հայկական եկեղեցիներու, քանի որ անհադի աբուշության կակատնագետը ամուսնությունն է, եւ հոդ է, որ մարդիկ կշահակորձեն աբուշներին, աշխարհի օրենքն է, խելացի ելլաս մի երկրի չի շահակորձել, բայց աբուշ ես, որ պիտի ամուսնանաս, եւ մարդիկ իմանալով, որ կամուսնաս, այսինքն աբուշության գերտաս, կսկսին շահակորձել։ Վերջին լուրերու համաձայն ես ասացեմ, որ Սուրբ Ղևոնդյաց եկեղեցու հարսանիքը $1,600 է։ Արդյոք այդպեսին է կամ ոչ։ Խնդրեմ, եթե դուք էշություններ արազեք կամ ձեր հարազատները մեկը այդ աբուշությունը կատարած է եւ ինչ վճարեցիք, կվնաք հերացայնել եւ ասել, քանի վերջի վերջո այս ծրագիրը բարձրապես այս քաղուտի լայն ճակատ ունեցող մարդկանց ճշմարտության եւ բարձրապես անգերզության միակ ժամն է։ Ուրեմն, նա Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Ստեփան, այո։ Հիմա վճարողները այդքան էլ ապուշ չեն, շատերը չեն էլ վճարում սկի։ Եկեղեցիներուն։ Այո, եկեղեցին չեն վճարում։ Ինչպես կլա, օրինակ տվեք, ներողություն։ Ներողություն, օրինակով եկեղեցի մը գա, որ հարսանիքը դա ձեր անձ տրամարնելու։ Բարեկամ դիտեն, կնացել են 10 դաս ամուսնացած է եկել։ Չէ, սիրելիս, ադուր մասի չեմ խոսում։ Հայկական եկեղեցվո մեջ անոր գուզի ամուսնանալ, ինչ վճարած են։ Վեճի վեճում Սուրբ ընտանիք են ստեղծելու։ Չէ՞։ Եվ աբակայի ոչխարներ են բերելու այդ եկեղեցին համար։ Տերվան ոչխարները ճող վճարեն։ Իսկ ով որ քեզի քսում, աուշունցա տալիս, դու նրան ասա քո կնոջը։ Չէ, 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 պետքություն չի գա սիրելիս։ Սիրելիս, պետքություն չի։ Ասա իրագործեն իսկականի դիս քո հարցը։ Չէ, մորցեք, նայցեք, նայցեք, արժեք չունի։ Արժեք չունի։ Եղավ, շնորհակալություն։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Սեներ, խնդրեմ զանգարեցեք եւ ինձի գումար ասացեք։ Հարսանիքներուն քանի եք վճարում։ Իմինես շատ վաղուց էր, 28 տարի առաջ էր։ Արդեն մորցած եմ։ Բայց Իմիջալոց ցեզիեսեն որ սեներ արդեն քալ ամիս ամսուն 14-ին երեգոյան ժամը 7-ին բացումն է Հենդիկ Վարտենիսկի ցուցադրությունը իր ստեղծագործությունների եկեք եւ վայելեցեք այս գեղեցիկ եւ Թրամփ երեք հետևնիկ որ եթե հավանեք առնեք իբր նվեր կամ ցերդան համար վերջիջոտ աբուշները որ գամուստնան գորը նրանց նվեր մը դիտակ չէ Թրամդակն է ոչ մի արժեք չունենար բայց ասենք բաներ որ գառնեք բադին վրան գբահեն եւ հավիտանական գսեն։ Իսկ ամսուն 21-ին, July 21-ին հայկական քորքերու հուլիս 21-ին աստված ինձ ասա որ հայերենով խոսիր, յալա։ Ուրեմն քորքերու քորքարվեստի քախնիկները Հրաչ Կոզիբոյանը պիտի ներկայացնեն եւ բավական արժեքավոր աս վերջին 100 դարվա գամատկի ավելի առաջ Ձերքի աշխատանք, ոչ թե կորզարանների աշխատակ, կորքեր պիտի ներգայացին եւ շատ մատչելի քիներով պիտի վաճարվին սեներ, գնանք այդ մեգինը ներգալալ, քանի վերջը վերջո ատկե հետո օգոստոս 11-ին Աննա Կոստանդյանի Bloody Mess
օգոստոս 12-ին եւ 13-ին Վլադիմես Ավասիկ Սեներ հայկական արվեստի գետրոնը, հայկական արվեստի պատկերասրահը, որ հավատացյալ մարդու չի պատկանիր եւ ոչ մի գեղերական չէ գազ եւ չէ օրնած արվեստի գետրոնի փացումը կամ ոե մեկ ծրագիրը, նայեք շարնակական արդեն 20-րդ ցուցահանդեսն է ներկայացնում։ Իսկ հատմնացած բոլոր օրհնեցի հայկական մշակույթի այս գետրոնը, մինչև մակտեր բարգազեն օրհնության պատասխան են սպասում, քանի որ վիզաների ապլիկացիաները ասված չէ դրգած, քանի աստուծո համար ասկային ինքնությունը ամենամեծ ճշնամություն է աստուծո հանդեպ։ Իսկ մենք որ աստված չունենք, ես եւ իմ ընկերներս այդ պատկերասրահի մեջ ահավասիկ շարնագան հայկական արվեստի ներգացումներ են կատարում եւ մուտքը ծրի է սեներ։ Մուտքը ծրի է։ Իսկ նրանք որ եկեղեցի վեր երթան նվազագույն ադմոմը, որ պիտի վարեք, որ խավարի մեջ են լույս ելը, մենք նվազագույնը 1 դոլար ոչ, վեճեճո եկեղեցիներ ծախսերը ունի։ Եթե չեք կրնար եկեղեցին բահել իր ծախսերով, ժողովրդին վրան պերմի է լակ։ Եղավ, կուզեմ քիտնալ, վայնի եկեղեցին նախ կանքան թվիլը հարսանիքը քանի դոլար էր, իսկ հիմա որ նորը պիտի կառուցվի, քանի դոլար պիտի լա։ Քանի վեճեճո, եթե հայը արև դուր է գադարում իր հավատքին հետը, հայը իրավունք ունի հարցակննելու այդ բոլոր գերձավորությունները։ Ներվեցակ ինձ մի։ Ներվեցակ, որ այդ գուրքը, որ ստեղծած էիք, որ կարմիր բուչիկի նման, ինչպես սովետական միությունը աստեղով մը բայթեցավ եւ քոյություն չունի, բայց նայեցեք, ռուսերը քոյություն ունին եւ նախկին սովետական միության սահմանները ասում են մերն են։ Իսկ այսօր այս հավատքը, եւ որ գվերանա, նոր հավատքը պիտի կա, նորեն ոչխարներ պիտի հետևին ադոր, բայց խելացի մարդը ինքը իր ուժերուն վրան կգետրոնա, եւ ինչպես որ անցյալին ասած եմ ցեզի, Թալատ Փաշային գադարածը ամեղություն է բախտադելով Հիսուս Քրիստոսին գադարածը այս դեբիլ ասկի վրա։ Փարի Լուիս Սերգարդիկը, երկար ժամանակ չունեմ, հերարեսինի մի նայեք ձեր գավձիկը։ Սեներ, մեկ ռոբե մնացած է, եւ նայեցեք, երբ պիտի աս չագերդված հավատացյալ ասկը հավատա ինքնուրույն իր մասին, իր վրան, որ եւ որ հերադեսիլը նայում է, նա աստուծո կարողությունը չի գա այդտեղ, պետք է երկու եկվարյան ավելի հետ եւ արջևի խաղը լա։ Ուրեմն եւ որ լսում է ականջի մեջը ձեր գավձիկը, վարյանական պետք է խոսի։ Քանի եթե ասված քույություն ունենար, այս ամենը միաժամանակ կլիներ։ Ուրեմն սեներ, մի մորնակ, եթե հավատացյալ չեք, արդյոք կարժե համախմբվիլ կողքովի կալ եւ բարձաբես որոշել նպաստել հայասքին, ճակատն ինձ լայն, բարձր, որ ասված քույություն չունի, բայց մենք ենք հայերը։ Եվ ոչ թե անոր ինքզինքը քրիստոնյա գհամար է նայե հայը։ Աբուշի մեգը բիդը լաս որտուն քեզի հայ համար ես, եւ որ քրիստոնյա ես, քանի Քրիստոսի համար իր խոսքերով աստուցյուն կոյություն ունի։ Քանի որ ցուն Քրիստոսի միջոցով աստուծո բիթ հասնիս, ինչպես թյուրքը, ազերին, ֆրանսացին, գերմանացին, իսկ մենք ենք հայերը երկրաքունթի։ Ուրեմն ուշադիր եղեք, շատ մի վիրավորեք իրարու, քանի որ վերջավորության վնասողը միան թե մենք պիտի լանք, եւ որ խափենք իրարու։ Իսկ այժմ սեներ, Փարի Երեգո, Փարի Լուիս, եւ ինձ մեծ էզի մի քերեցիկ համբույր։ Ա միասերականներուն չէ, ընդանուր ժողովրդին։ Փարի Լուիս։ Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի Լուիս։